հեղինակը կամ կուսակցությունն էր, կամ ով, եթե անձն է անձը, որովհետև երեկվա Արմենիա հեռուստաընկերության տված հարցազրույցից հետո նրանք հայտարարել են, որ ես հաստատել եմ, որ 300,000 ադրբեջանցի է վերադառնալու կամ գալու բնակեցնելու Հայաստան։ Ես այդ կապակցությամբ երրորդ հայցը կներկայացնեմ եւ կարծում եմ այս անգամ արդեն գործ ունենք հրապարակային հարցազրույցի հետ, առավել եւս ակնհայտ է, որ երրորդ ներողությունը պետք է խնդրի Սամվել Կարապետյանը։ Եթե նա արդեն սկսել է անհանգստանալ դատական հայցագնի վերաբերյալ, նշանակում է իր բանի հարստության չափերի մասին լուրերը խիստ չափազանցված են։ Ինչ վերաբերվում է Պերևառոտին, Հայաստանը իրապահ եւ ինստիտուցիոնալ համակարգը բավարար չափով կայացած է, որպեսզի բնում խեղդի ցանկացած հեղաշրջման փորձ։ Իսկ եթե Ռոբերտ Քոչարյանն այնքան է իր իրականության զգացումը կորցրել, որ մտածում է, որ ինքը Հայաստանի Հանրապետության ընտրություններում կարող է հաղթել, ես այդ վերաբերյալ, դրա վերաբերյալ ճիշտն ասած անիմաստ եմ հայտարարում, անիմաստ եմ համարում որևէ մեկնաբանություն ասել, մնում է միայն կարեկցել այդ մարդուն։